ովքեր որ ինձ վաղուց ճանաչում են, իրանք երևի զարմանան, որ լսեն ես բիոակտիվ հավելումներ եմ օգտագործում ինքս ու նույնիսկ խրախուսում եմ, որովհետև ես միշտ ասել եմ, որ օրինակ սննդակարգով կարելի է այդ ամեն ինչը ապահովել։ Առաջ ինչ-որ չափով հնարավոր էր, բայց հիմա պակասել է կարևոր նյութերի օրվա անհրաժեշտ չափաբաժինը, որ ես ու դրանք հիմա լրացնում եմ տարբեր սննդային հավելումներով, որովհետև ես չեմ կարա օգտագործեմ այնքան մեծ քանակությամբ, որ օրվա չափաբաժինս լրացնեմ։ Նույնն էլ երեխաների դեպքում, նամանավանդ երեխաները, եթե ամեն ինչ չեն ուտում, պետք է, չէ՞, այդ ամեն ինչը մի ձև լրացնել, ոչ թե նստել ասել, որ չեն ուտում, դե թող լինի այս վիտամինի պակասը, այն վիտամինի պակասը, հիվանդանա, ասենք, այ այդ որ դու չկերար, դրա համար էր, այլ ուղղակի պետք է օգնել օրգանիզմին մինչև այդ փուլերը հաղթահարեն։ Սա իհարկե իմ կարծիքն է, ինչը որ ես կիրառում եմ իմ երեխեքի դեպքում։